Նիկոլ Փաշինյանը խոսելով ցեղասպանության մասին նշում է մեծ եղերն եւ եղերն եւ կոտորած բարերը ինչով է դա պայմանավորված արդյոք դա էլ է agressivությունը παառնակում կամ համարվում է որ դա էլ է քայլությունների սարկածը արդյոք դա Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման ընթരാջ քայլ է եւ երեք պարոն Խոջան դուք նշել եք որ Նիկոլ Փաշինյանը նպատակ ունի նաեւ ցեղասպանության հետ կապված իրական հիմքեր կառուցել առարգայական դարձնել ցեղասպանության ենթարկված մեր հայերենացների ամբողջ ցանկը քանի որ միջև հիմա անվտանական ցանկը դեռևս չկա դա ի՞նչ նպատակ ունի եւ արդյոք կասկածներ կան արդյոք նպատակ որը որպեսի մենքի օնակ մեր ամեն մի, մի միլիոնյակից մեր հայնագիստների հասցեները, տեղերը ե? մենք չունենք միջև հիմա։ Բայց կարող եմ պատահ այդ ես եմ ինչ եսրել եւ ես ձեր հարցին ես պատասխանում եմ։ Օնակ ես երկու կողմից իմ եւ հայրական կողմից եւ մայրական կողմից 15 թվականին եւ այդ ընթացքում Իմ պապը իր քնոջ երախանելին, տատս իր ամուսնու երախաների հետ, մյուս կողմը, եւ ես ուզում եմ որովհի այդ ազգանունները արժանագրվեն, որը կարող է միլիոն ու քեսքի կարող ավելի շատ է կամ քիչ է։ Մինչեւ հիմա մեր երկիրը ինչի էթ խնդիրը չի հասցեականացրել։ Հայերին də հաջողվեցա, մեզ չի հաջողվում։ Դա շատ կարևոր է մեր ապագայում, նաեւ մեր հարաբերությունների կարուսման համար։ Ուզում ասեմ դրանից ավտմի զգացեք եւ Ես հասկացա որ դուք շատ ուրախ դիտվել եք մի հատ հայտնի հերոստա մեկնաբանին այն ստար օրինակ ճակերտավոր որը շատ անհանգստացած էր նույնիսկ տեսակետը ինչ ասել բա վահեգազարյանը որտեղ է սպիտի դասները ճշտի չէ արգելի գործընկերներ դա մեզա պետք առաջին հերթին դա պետք է արված լիներ ովքեր ովքեր կարող էին այդ աշխատանքը ցավալուն անային բնականաբար ոչ էվ միշտ մեր անկախ պետություն ունենալը դա պետք է աներ եկեղեցին չէ հական կուսակցությունները, ոչ էլ հիմա Սփյուռքի նաև կառույցները, պետական բոլոր ինստիտուտները, ցեղասպանության թանգարանում, այդ նկարներից բացի պետքa լինի նաև բոլոր մեր բոլոր նահատակված, մեր ժողովրդի անուն ազգանունները, եթե չենք արել, թերացել ենք, պետքa դա այդ խնդիրը ունենա սկիզբ եւ պետքa ունենա ավարտ, որ մենք վստահաբար ասենք, որ մեկը ոչ մեկը մեկ չկանա շարգի։ Ապրիլի 24-ի դեմը միլիոն ու քեսուր, 2 միլիոներ թե ականսեր, այսինքն դա պետք է, է լինի խիստ հասարակական։ Դա շատ կարևոր աշխատանք է, եւ դուք էլ ակնկալվում եք այդ աշխատանքին պետք է մասնակցեք։ Եթե ձեր ընտանիք ունի կորուստներ, չեք ուզում որպես այդ կորուստները ազանագրվեն, որտեղ այդ ինֆորմացիայի դեր կարողները կան, ժառանգները կան, <th>թորները կան, մի քանի սերունդա անցել։ Բայց դա եթե չենք արձանագրում, միշտ կարա հակառակողը ասի, որ էսի բան չի եղել։ Եվ ոչ մի չէ հիմա էլ ասում է, բայց մի զգացեք, շատ կարևոր թեմա է եւ եւ մեր իշխանությունները եւ հետագա իշխանությունները եւ դրանից առաջ իշխանությունները պետք էս խնդրին առնչվեին նախկինում եւ հիմա էլ եթե ունեն ստեղծել են ցեղասպանության հանգարան, իր օրակարգի մեջ պետք է լիներ դա։ Ա, Այլ այլ նպատակ ման մի եկեք։ Այլ նպատակ բացի ազնիվ մղումները գույություն չունի։ Ես հասկանում եմ դուք ինչ եք ուզում ասեք։ Էլիթ քասյան խնդրում։ Ես դուք առաջին հարցին չպատասխանեցիք։ Ցեղասպանության բառը փոխանivում է մեծ եղերն եւ կոտորած բառերով, ինչով է դա պատահում։ Իս դուք տարբերությունը ի՞նչ զգում եք։ Միա ձեր պատկերացրածը ասեք, ինչով են տարբերվում։ Ցեղասպանությունը մեծ եղերն։ Դուք։ Ես համոզված եմ դուք չեք կարծե եք։ Դիտանը շառնակ պանջելը։ Չես ուզում է որ դուք ձևակերպեք ինչով է տարբերվում։ Քեքե պարոն Հովանեսյան, ես ունեմ մեր հարգարժան լրագրողը ինքն իր պատկերացումներ ասի, ցեղասպանություն եւ մեծ եղեր։ Ինչով է տարբերվում։ Ցեղասպանության ընթադրում են ցեթնիկ զգտումներ, նաեւ հայրենիքի կորուստ որ ունեցել ենք, իսկ մեծ եղերն ավելի եղերն ասված ավելի մեծ հասկացողությունն է։ Իսկ սա մասնավոր է ցեղասպանություն ասելը եւ մեկ տարին շարունակ։ Հիմա, պարոն Հովանեսյան, ԱՄՆ-ի դիտականորեն ձեզ կհիմնավորի, որ դուք պատկերացում չունեք։ Ես դիտականորեն չեմ հիմնավորի ոչինչ։ Ես եմ ունեմ նա որը պետք է նախագահա մի ցեղասպանություն բարը, փաստորեն բա արտասանի, բայց հիմա մենք ինքներս սուսափում ենք այդ բառից։ Ես ներեգություն, բայց ձեր հարցը շատ ված հարց է, չպետի տենց հարցնի, ես չեմ հասկանում ձեր հարցի որտեղ ելակետը ելակ որն է ձեր հարցը։ Այսինքն դուք եկել եք եկ, ասել, ի՞նչ եք ասում։ Դուք եկել եք եկ, ասում եք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը հրաժարվում է ցեղասպանության բառից, ի՞նչ եք ասում։ Ես կանտրոնում եմ։ Վերա նայեք ձեր մոտեցումը հարցերի ընկալման տեսանկյունից։ Նման բան չի կարող լինի։ Նման բան ներերեցությունը։ Եկեք տանք հարցեր, ներերեցություն, եկեք տանք հարցեր, որոնք մեր օրակարգումը, նման հարց մեր օրակարգում չկա, Հայաստանի ժողովրդը ցեղասպանված ժողովուրդ է, Հայաստանի ներքա իշխանությունների օրոք միշտ կարևորագույն process-ներ են տեղի ունեցել ցեղասպանության ճանաչման հետ կապված ԱՄՆ-ի սենատի կողմից եւ այլն եւ ի՞նչ չեմ հասկանում ես։ Ինչեմ հասկանում ուղիղ։ Դայվ անհանգստացած եմ, որ ես երեք ազատություն ռադիոկայանի հարցազորի ցտալս ասել են պետքա նայվ հասցեականացնենք այդ ամենը։ Իք կան հիմա դա շատ կարեւոր է։ Լիլիթ Կասյան, խնդրեմ։ Ապրիլի 24-ին, երբ ես ցանակ ծիծեռնակաբերթի հուշահամալիր հարցս ուղում եմ երկու բանախոսներին, է, «Դուք Ձեզ իրական թե պատմական Հայաստանում եք զգալու»։ Ուրեմն մենք քայլելու ենք իրական Հայաստանով, չմեռանալով պատմական Հայաստանի մեջ առանցությունը։ Եվ նաև այս հարցին հետաքրքիր հարց եք տալիս։ Ես ինձ երբեք պատմական Հայաստանում չեմ կարող զգալ։ Ես պատմական կերպար չեմ։ Ես իրական մարդ եմ ֆիզիկական գողություն ունեմ, ես ինձ կարում եմ գտնեմ, դուք էլ ինձ կարող եք գտնել, մենք իրար կարանք դիպչենք, մենք իրական մարդիկ ենք։ Եվ ապրում ենք իրական Հայաստանի հանրապետությունում 29800 քառակուսի կիլոմետր տարածքով, որը ճանաչում է ամբողջ աշխարը, ամբողջ աշխարը։ Եվ ես ինչի՞մ կարող զգալ մի մասի անդամ ներերեցուն, որը իրական չի։ Մեղք չեմ ես եւ իմ հայրենակիցները եւ բոլորըս։ Եթե որ մենք զգանք, մեզ Ինչոր մի տարածքի բնակիչ, որի բնակիչը չենք եւ որի մեเร չի, ինչի մասին ենք մեկ իմա ձեր հարցնել, չեմ անցանում ես էլի ձեր Բա, հարցը։ Դուք ներերեցուն, դուք, դուք որ քայլում եք Հայաստանի Հանրապետության փողոցներով։ Ձեզ գումեք Վանում, թե Երևանում, թե Արմավիրում, թե զգում եք ձեզ որտեղ եք զեզ գում։ Ինչպես էք զեզ գում։ Ինչ ինչ եք ասում։ Բոլորս ապրում ենք Հայաստանի Հանրապետությունում, Իրաքան Հայաստանի Հանրապետությունում։ Եվ ես ձեզ խնդրում եմ, եկեք կենտրոնանանք մեր պետության վրա, մեր երկրի վրա։ Արդեն 30 տարիա ստիպում եք մեզ ամեն կերպ սիրել ուրիշներին, ուրիշին հերուն, չերեվացողը, ինչի համար այդ ծավը տանեմ։ Ստեղ զեր ցանկերիտակ հող կա։ Որը պետք է պահել, սիրել, մաքրել ծագիցանել, տունս արկել եւ այլն եւ այդպես շարունակ։ Գնացել կը պępելեք միջազգային օրենքի ճանաչված ուրիշի հողերից ինչ չեք ուզում, ես չեմ հասկանում։ Սա Հայաստանի Հանրապետությունն է, 29800 քառակուսի կիլոմետր տարածքով։ Եվ ես Հայաստանի Հանրապետության տարածքով քայլելիս գում եմ ինձ իրական քաղաքացի, իրական պետության շնորհակալություն։ Ազատություն ռադիո կանխտրում Մեկական հարցողիկ ջան։ Ա, հարցը վերաբերում է ասամանազատման գործընթացին հայկական կողմը հայտարարում է որ պատրաստական է ասամանազատումը սկսել Տավուշի եւ Ղազախի շրջանի այդ հատվածներից ադրբեջանական կողմը այդ հատվածներում հենց ակնկալում է հետ ստանալ տարածքները որոնք համարում է ադրբեջանական ես ուզում եմ հասկանալes դեպքում ինչու գործընթացը պարոն Հովանեսյան կամ պարոն Քոչան դուք պատասխանեք ինչու գործընթացը տեղից չի շարժվում եւ հաջորդ հարցը կրկին այս թեմայով շարնակությունն ընդդիմությունը հայտարարում է, որ իշխանությունը ամեն դեպքում առանց իրավական հիմքերի ֆիքսելու այդ տարածքները կվերադարձնի Ադրբեջանին։ նման սցենար հնարավոր է, թե ոչ։ Բոլորս գիտակցում են, թե հարցի կարևորությունը։ Եվ համանազատման եւ համագեցման, դա էլի գալիս այն նպատակին, որը միտված է խաղություն հաստնելուն, իսկ պետական սահմանի արձանագրում միակողմանի չի կարող լինել։ Տեսեք, դե այդ բсі հարցի առաջանում հայ-թուրքական սահմանի հետ կապված, Հայաստան-Իրան սահմանի հետ կապված, Հայաստան-Վրաստան նաև չլուծված սահմանային խնդիրների հետ կապված, բայց այն խնդիրները, որը որ մենք պետք է լուծենք, որպեսզի առաջ գնանք խաղության տեսանկյունից։ Դա սկսել է անակնկացնել բոլորին։ Հիմա իրավական հիմքերը որտեղ են։ Բազմաթիվ իրավական հիմքերի հասցեների մասին խոսվել է։ Եվ ամեն օր են խոսում։ ես 23 թվականի կատարողականի շրջանակում էլ իրավական հիմքերի մասին խոսում. Պլուզում, ման, հետո, են խոսում։ ցածկան միջսամ փլուզման փլուզումից հետո ինչ սահմաններով անջատվեցին միտոնական պետությունները, ադմինիստրատիվ սահմանները որտեղ էին, ով ոնց է ընդունում արձանագրում կար իրավական։ Բայց հետո ի վերջո պարզվում է որ այդ իրավական արձանագրումները դեռ ճշտումների քննի ունեն։ Այսինքն մենք պետք է, բայց հազդաժողով ինչ է ստեղծած, որի մեջ ուզում է բակրացար փազանը մասնակցություն նրա։ Այդ խնդիրները պետք է լուծենք, ëntորում դրանք շահարկվող խնդիրներ են։ Այդ շահարկումները մենք ստիպում են որբիսի մենք խնդիրների լուծումից հեռանանք, իսկ խնդիրների լուծումից հեռանալը լարվածությունը սահմանային չի թույլացնում մեքպեկքը լարվածության թույլատման մասին եմ մտածենք։ Հիշում եք մի քանի օր առաջ խնդիր առաջացավ սամանապա զորքերի հետ կապված հարավում մեր հովիվը մոլորվել էր, հա։ ո, Եվ այդտեղ, երբ որ մեր ազգային օդանավակայան ծառայությունը հայտարություն արեց, սկսեցին բոլորը անցալ։ Ինչու արեց այդ հայտարությունը։ Պետք կարևեր այդ հայտարությունը, որովհետեւ եթե հայտարությունը բացակայում է, սկսում է փոխ հրածությունները եւ մեգադրանքները եթե մենք ունենանք մեր մեղքի բաժինը պետքա մենք ընդունենք դա որովհետեւ դա լրացուցիչ լարվածության տեղ չտա ել չեմ ասում միջազգային ես դիտորդներ եւ այլն եւ այլն բայց մութшняքում միצב կատումanak եք ամենից շատ թափանցիկա ու բարձ այդ թափանցիկությունը միտվածա յուրաքանչյուրիս եւ նրա անտանիկի ապահովանությունը նաեւ պատմական հայաստանի մասին որովհետեւ երազանք պետքա իրական հայաստանը լինի անվտանգ